Շնորհակալություն հրավերի համար։ Ես այդպես կասեի, երկու տենդենսներ կան Հայաստանում կապված ռուս-հայկական հարաբերությունների հետ։ Ուրեմն մի կողմից նոր կառավարությունը և զգալի մասը հասարակության, գերակշռող մասը հասարակության, որոնք ասում են, որ հա, Ռուսաստանի հետ պարտավոր ենք աշխատել, պետք է աշխատել, բայց փորձենք հավասարը հավասարի հետ, փորձենք այդպես անենք, որ նաև մեր շահը լինի այդ համագործակցության մեջ, այդ մի մասնա, ուրեմն նոր կառավարություն ու իրան շուրջ համախմբված և ուժեր, և փորձագետներ, և մեծ մասը հասարակության, միգուցե 90-95%։ Մյուս բևեռում գտնվում են նախկինները, նախկին իշխանությունների ներկայացուցիչները, իդեմս առաջի հերթին ազգային ժողովում ՀՀԿ այդ խմբակցությանը, իրանք ինչ են ասում, Ռուսաստան, մենք պատրաստ ենք վասալային հարաբերությունների։ Այդ ուղերձները, որոնք իրանք ուղում են պարբերաբար աշխարհին, ստեղ 37-ի, ստեղ ինչ-որ հետապնդումներ և այլևալ, ինչի են միտված։ Իրանք ասում են, Ռուսաստան, քո ծառաները ստեղ Հայաստանում ճնշվում են։ Մի հատ ուշադրություն դարձրու, այդպես չի կարելի։ Ու դա անում են բաց։ Այ եթե իրանք թաքցված անեին, ես ճիշտ ասած կքննադատեի ուժեղ։ Հիմա ուղղակի քննադատում եմ, քանի որ բաց են ասում։ Ասում են, մենք պատրաստ ենք հայ ժողովրդի շահերը նորից ձեզ տալ։ Ինչ եք ուզում, բերեք թղթեր, մենք կստորագրենք։ Հեսա, դա կոչվում է 5-րդ շարասյուն։ Ուրիշ բան դա չի կոչվում։ Ուրեմն այստեղ ես կասեի այդպես, անհավասար իրավիճակ է, մեծ մասը հասարակության, նոր կառավարություն, մեծ մասը փորձագիտական դաշտից, բոլորը մի բևեռում եմ, մյուս բևեռը փոքր է, ու դու կարող ես ասել, ինչի այդքան խոսեցիք այդ փոքր բևեռի մասին, եթե այդքան փոքր է, մի քանի հոգի նախկին իշխանավորներից կներեք ինձ, այդ մյուս բևեռում մեծ ռեսուրս, ֆինանսական, մասամբ ադմինիստրատիվ, ու ամենակարևորը նույն ազգային ժողովում բոլոր գլխավոր պաշտոնները հիմա զբաղեցնում են հանրապետականները։ Դա ինստրումենտ է աշխատանքի, հենց դրա հետ է կապված, որ գիտեք, Հայաստանի հետ կապված, ինչ է կատարվում Հայաստանում, ինչ հեղափոխություն են, Թավշյա իր դրական բոլոր կողմերով, այդքան էլ հասանելի չի աշխարհին։ Դիվանագիտական կորպուսը դեր այդքան ակտիվ չի աշխատում, չի թարմացվել այնտեղ եւ այլ, դա է պատճառը, որ ում հետ հանդիպում ես, դրսից եկած լրագրող լինի, պատգամավոր լինի եվրոպական կամ ամերիկյան երկրների կամ Ռուսաստանից, պատկերացում չունեն, ինչ է կատարվում, քանի որ այս կարևորագույն օղակները և զգալի մասը ինֆորմացիոն դաշտում գտնվում է նախկիների մոտ։ Ու դա է պատճառը, իդեպ ասեմ դես այդ գիրքը, որ ես հրատարակեցի, Հայկական Թավշյա հեղափոխություն, որ լրացնենք այդ բացը, որ կարողանանք ներկայացնել, ինչ էր կատարվել Հայաստանում, շատ կարևոր իրադարձություն, շատ լուրջ, որը մեր ռեյտինգը կարող է աշխարհում բարձրացնել, բայց նախկինները դեր այդ կարևորագույն կետերը պահում են իրանց ձեռքում, ու վերջում ուզում եմ ասել, այն զարգացումը, որ Ռուսաստանի հետ գնում է, վատը չի, այո, Ռուսաստանի համար էլ անսպասելի և դժվար է աշխատել մարդկանց հետ, ովքեր իրանց նկատմամբ լավ են իրանց, նորմալ են, ուզում են աշխատել, բայց չեն կզում, էլ ես ներեղություն եմ խնդրում այդ տերմինը, որ օգտագործում են, բայց շատ օգտակար քաղաքագիտական տերմինն է, դարձնում ես կամաց-կամաց կզում, հասկանում եք, այդ դժվար է, 20 տարի իրանք աշխատել են Լավրովը ու Պուտինը լրջագույն քաղաքական գործիչներին համաշխարհային մակարդակի, մենք կարող ենք չհամաձայնվել Ռուսաստանի քաղաքականության հետ, բայց այդ լրջագույն դեմքեր են աշխարհով մեկ, Լավրովը ու Պուտինը, ու իրանք սովոր են 20 տարի մի հայի տեսակի իշխանությունում, հայերին իրանք հարգում են, բայց հայ տեսակ իշխանությունում իրանք մի տիպի մարդկանց են տեսել, անգրագետ, պրիմիտիվ, պատրաստ հանձնել հայ ժողովրդի շահերը իրանց անձնական ինչ-որ հարցերը լուծելու համար, հիմա հանդիպեցին մարդկանց հետ երիտասարդ, ինչ-որ մարդիկ գալիս են, ինչ-որ մտքերով կիսվում են, ու իրանց էլ պետք է ժամանակ տալ, որ իրանք դա մարսեն։ Ու ես կարծում եմ նորմալ կմարսեն ու նորմալ համագործակցություն կստացվի Ռուսաստանի հետ։ Շնորհակալություն։